մենք գտնվում ենք Կողբացի 36 կոտորակ 4 հասցեում, որտեղ բացվում է գրքերի աշխարհ բազմաֆունկցիոնալ կենտրոնը։ Գրքերի աշխարհը հավակնում է դառնալ երևանցիների մշակութային ամենասիրելի վայրերից մեկը։ Այցելուներին տրամադրվելու են ինչպես տպագիր, այնպես էլ աուդիո և էլեկտրոնային գրականությունից օգտվելու հասանելիություն։ Մենք նախատեսում ենք այստեղ բարբերաբար իրականացնել գրքերի շնորհանդեսներ, հանդիպումներ գրողների հետ, մշակութային տարբեր տեսակ միջոցառումներ, նաև բնականաբար պատրաստ ենք համագործակցել և լիովին անվճար տարածքը տրամադրել այստեղ գրական, մշակութային երեկույթներ, երեկոներ անել ցանկացողներին։ Մենք խոստովանենք, հասկանում և գիտակցում ենք, թե որքան կարևոր է նման կենտրոնների արկայությունը Երևանում, որովհետև Երևանի մշակութային կրթական կյանքը պակաս ունի այսպիսի հարթակների, մանավանդ երբ բիզնեսը փորձում է սոցիալական պատասխանատվություն դրսևորել ու ամեն ինչ անել, որ դա հասանելի և անվճար լինի։ Soho Center ընկերությունը Հայաստանի մշակութային հիմնադրամի հետ համագործակցությամբ ստեղծել է գրքերի աշխարհ բազմաֆունկցիոնալ կենտրոնը, որտեղ ցուցադրված են հայաստանյան և արտասահմանյան հրատարակչության գրքեր, իսկ տեխնիկան դեռ կավելանա։ Կենտրոնում սիրով սպասում են ոչ միայն գրքասերներին և մշակույթով հետաքրքրվող մարդկանց, այլև աշակերտներին և ուսանողներին։ Հետագայում կգործի նաև սրճարան, որտեղ այցելուները ընթերցանության ժամանակ կարող են ըմբոշխնել թեյ և սուրճ։ Յուրաքանչյուր նոր ստեղծվող միջավայրի առաջնային գերնպատակն է բավարարել բոլոր ընթերցողների, բոլոր այցելուների բոլոր պահանջները, այնպես որ մենք եւ Soho Center-ի թիմը ամեն ինչ անելու են, որպեսզի բավարարեն ամենակարևոր ընթերցողի պահանջները նույնիսկ։ Ընթերցողներին ուզում եմ հայտնել եւս մեկ անգամ իրազեկել այս տարածքի արդեն գոյության և այն մասին, որ մեր դռները արդեն բաց են, և ուզում եմ, որ ընթերցողները իրենց այստեղ հաճախակի գալով և օգտվելով արդարացնեն այն փաստը, որ նման տարածքների, նման հարթակների անհրաժեշտությունը իսկապես կա և մենք ճիշտ ենք։ Կենտրոնի բացմանը ներկային հրատարակիչներ, մշակույթի նախարարությունից գրական ոլորտի պատասխանատուներ։ Նման վայրերի ստեղծումը երիտասարդությանը կձգի դեպի նոր ստեղծվող գրականություն, ասաց Հայաստանի գրողների միության նախագահ Էդուարդ Միլիտոնյանը, նշելով, որ մտավորականության հոսանքը պետք է անցնի դպրոցով, որպեսի մեծանա գրականասեր հասարակություն։ Այսպիսի գրքերի աշխարհ կամ գրքերի անկյուններ և այլն ստեղծելը բնականաբար իր մագնիսական ուժը կունենա, կձգի մարդկանց գան, լսեն, խոսեն, մանավանդ բազմաֆունկցիոնալ գրաշխարհ է, այնպես որ հաճելի կլինի գալ։ Շտապ եք ձեր օրն անցկացնել գրքերի աշխարհում։